Հանրապետական պատգամավորը հանդես է եկել հերթական ուշագրավ հայտարարությամբ։ Խմբակցության քարտուղար Գագիկ Մելիքյանը մեր քաղաքացիներին խորհուրդ է տվել թանկացումների պատճառով զսպել ցանկությունները։ Ես խորհուրդ կտամ այնպես, ինչպես ես եմ անում։ Զսպել մեր բոլոր ցանկությունները և իրականացնել այն, ինչ խիստ անհրաժեշտ է, արդյունավետ է և առանց որի իրականացման հնարավոր չէ ուղղակի հետագա քայլերը իրականացնել։ Պետք չէ լուրջ նպատակներ, լուրջ ծրագրեր իրենց առջև դնեն շատ մեծ ծախսերի հետ կապված։ Ինչ են մտածում մեր համակալակացները հանրապետական պատգամավորի այս խորհրդի առիթով։ Հիմարություն են ասել, ինչ կարամ ասեմ։ Այ մարդ, նրանք այնտեղ նստած են, իրենց գրպանի մասն են մտածում, խոյիմ ու ձեր գրպանի մասը չեմ մտածելու։ Ալիգարխներն են բոլոր այնտեղ հավաքված։ Հիմար մարդիկ շատ կա, նախև այդ մեր դեպուտատները, 90% այդ տիպի մարդ է, ալիգարխներ, թե ոնց են փողատեր դարը, սաղ ժողովուրդն էլ գիտի, ու տես բաներ պետք է ասեն էլի։ Իրանք պետք է վայելեն այս երկրից, մենակ մենք էջ, մենք պետք է կորեն գնանք թոզի նման։ Ոնց կարա մեզի ստիպին կամ բան, որ մենք մեզ զսպենք։ Մենք տեսնում ենք, որ թանկացումները ահա որա ժողովուրդը մեղք են, բարիս բունի մաստով մեղք են, ու դրա համար էլ մենք ղեկավարությանը կոչ ենք անում, որ հերիքա, բավական է, ինչքան կերակ։ Նորմալ է սա, նորմալ է համարվում։ Իսկ ով ասես, որ ես չեմ կարող մեծ բաների մասին մտածել։ Եթե այդպես չլիներ, եթե մարդիկ չմտածեին մեծ բաների մասին, լուսին չէին գնատի, եզերք չէին նվաճի, չէ՞, որ մտածել են, չէ՞։ Այո, պետք է զսպենք, որ ապրենք, թե չէ կմեռնենք։ Բայց նորմալ է։ Կարանք չշնչեն։ Իհարկե նորմալ չի։ Չէ, կարանք չշնչեն, կարանք, այս իշխանությունների մոտ նորմալ է։ Օդն էլ ջրաբան դնեն, մի հատ հաշվիչ դնեն, քիչ շնչենք, որ դիմանանք։ Հիշեցնենք, որ դեկտեմբերին թանկացումներին զուգահեռ հանրապետական խմբակցության պատգամավոր Խոսրով Հարությունյանն ասել էր, որ եթե մարդը կարտոֆիլ է օգտագործում, մսի թանկությունը նրա վրա չի ազդի։ Ավելի վաղ Հակոբ Հակոբյանը վստահեցրել էր, որ թանկացումները աղքատների վրա չեն ազդի, քանի որ նրանք այսպես թե այնպես միս ու կարակ չեն ուտում։